Նադեժդա Սարգսյան, հայկական շոու-բիզնեսի ալաբարիսովն է։ Նրան նախանձում են եւ քննադատում։ Նրա մասին պատտվող ցանկացած լուր սկանդալ է։ Նրան նույնիսկ անիծում են, ասելով թե ցանկանում են, որ այդ ընտանիքը ոչնչանա։ Ինչեր է պատմում հիմա նա սիրելի ամուսնու մահից հետո։ Ամուսինս, որ ասում է, գիտես ինչ ասում է, այսքան որ տանջվում ես, իզուր ես տանջվում, ասում եմ ինչի, ասում եմ գենետիկան իր խոսքը ի վերջո ասելու է։ Ինչքան նվիրվում ես, այնքան ասում աուցը տակածնողին է, չէ՞ գծում։ Ինչպես է ապրում դստեր ձախողումից հետո։ Այդքան պահեմ, ուտացնեմ, խմացնեմ, բայց հենց ուզենամ սենյակը մտնեմ, նա կարող է գա եւ հարցակվի ինձ։ Կարելի է։ Խնդրեմ։ Նայելով ընտանեկան մի նկարի, նա բարձրաձայն ասաց. Աչքերը որ չեն խապում, ուրեմն հոգիդ էլ չի խապում։ Երեք հարված Նադեժդա Սարգսյանի էքսկլյուզիվ հարցազրույցը կիսաբաց լուսամուտներին։ Այսօր երեկոյան 20:30-ին բաց չթողնեք հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն։